որ մասնակցություն ասել է բացառապես չի ենթադրում անպայման համաձայնություն արտահայտել առաջարկվող հայեցակարգի յուրաքանչյուր ոլորտի կամ դրույթների վերաբերյալ, այլ հակառակը հենց տեքստի մշակման գործընթացում մասնակցությունը և մասնակցային այդ իրավունքի իրացումը ենթադրում է, որ ներկայացված կարծիքները, ներկայացված մտահոգությունները պետք է իսկապես արձանագրվեն, այսինքն պետք է դրանք փաստաթղթավորվեն, կլինի դրանք նամակի ձևով, թե կլինեն դրանք այսպիսի քննարկումների վերջում կազմված արձանագրությունների, ամեն դեպքում դրանք պետք է ստանան որոշակի տեսք և դրանք պետք է հասցվեն այն անձանց, ովքեր հիմնականում վերջնական տեքստը պիտի կարողանան դուրս բերել։ Սա նշանակում է, որ նրանք պետք է ամեն դեպքում ստացած լինեն նույնիսկ անհամաձայնության վերաբերյալ մտահոգությունները, այլապես այդ առումով բոյկոտելը ինքնին որևէ ձևով կարծում եմ չի առաջացնի այն հետևանքը, որը լավագույն դեպքում մենք ուզենալու ենք ունենալ։ Մասնակցության հաջորդ հնարավորությունը, որը կարծում եմ բացառիկ է այն առումով, որ մնացած ընտրական գործընթացներում նման հնարավորությունը քաղաքացիական հասարակության համար բացառվում է, դա հենց քարոշչության իրականացնում է։ Ես ինքս ինձ համար զարմանալիորեն բացահայտեցի, որ փաստորեն հանրաքվեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, օրենքի 19-րդ հոդվածով, հարակվեի գործընթացի ժամանակ օրենքով չարգելված բոլոր ձևերով քարոշչություն իրականացնելու իրավունք վերապահվում է նաև քաղաքացիական հասարակության ինստիտուտներին, այսինքն այս դրույթը արդեն իսկ ամրագրված է օրենքով և կարծում եմ, որ ակտիվ և նույնիսկ ագրեսիվ քարոշչության իրականացումը ընդ որում էլի ոչ թե համաձայնություն արտահայտում դեմ կողմ տարբերակին, այլ նաև հենց դեմ տարբերակի կապակցությամբ օրենսդրական առումով երաշխավորված է։